Բարեթեթ իրավունքների տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետական Կուսակցության երիտասարդական կազմակերպության ղեկավար Հենրիխ Դանելյանի, ինչնակացում պարոն Դանելյան, հրավերն ընդունելու համար։ Պարոն Դանելյան, 44 օր փողոցում ակտիվ պայքար, բախումներ, ինչ տվեց ձեզ այս ամենը, բացի հարուցված քրեական գործից, ճարտված հեռախոսներից եւ նաեւ մարմնական վնասվածքներից։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար, Հրանտ ջան։ Կուզեմ սկսել նրանից, որ մենք ի սկզբանե ունեցել ենք ճանապարհային քարտեզ, որով շարժվել ենք եւ շարժվում ենք մինչ այսօր։ Առաջինը կուզեմ առանձնանալ վրանների թեմաներին, որը որ ամենաշատն էր արծարծվում օրերս։ Վրանները եղել են ի սկզբանե միջոց պայքարի համար, այլ ոչ թե եղել են պայքարի իմաստը եւ նպատակը։ Վրանները ծառայել են իրենց նպատակին եւ այս փուլում մենք ուրեմն ինչպես տեղեկացանք, որոշվեց, որ վրանները հանվեն այն պատճառով, որ իրանք արդեն սպառել են իրանց, ուրեմն պահանջը այն է զարթոնքներ քաղաքացիների, իրազեկումներ քաղաքացիների, որպեսզի քաղաքացիները հասկանան մենք այսօր ինչ իրավիճակում ենք գտնվում։ Իսկ ինչ իրավիճակում ենք մենք գտնվում, ակնհայտ է արդեն բոլորի համար, այսօրվա իշխանությունը տանում է նոր զիջումների, խաղաղության քողի տակ, հանձնելով Արցախը, այսօրվա պետական այրերը ուրեմն ասում են, որ նրանց չի թույլատրվում գնալ Արցախ, նրանք վախենում են ասել, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Մենք այսօր այս օրերի ընթացքում լուծել ենք ամենաառաջինը իրազեկման խնդիրը, որպեսզի մեր քաղաքացիները հասկանան, որ մենք պայքարել ենք, պայքարում ենք եւ պայքարելու ենք հանուն մեր երկու հայկական հանրապետությունների, որ մենք թույլ չենք տալու մեր երկիրը գնա նոր զիջումների, եւ փողոցը եղել է եւ կա զսպաշապիկ Նիկոլ Փաշինյանի եւ իր խունտայի համար, որպեսզի իրանք չգնան նոր զիջումների եւ ժողովրդի մեջքի հետեւում ինչ որ քայլեր չձեռնարկեն։ Առաջնահերթ այդքանը չհաշված ընդհանուր առմամբ, թե միջազգային ուրեմն հարթակների, թե ներքին քաղաքական դաշտը, վերադասավորումները այնպիսին են եղել, որ մենք կարող ենք նշել, որ մենք միանշանակ ունենք հաջողություններ։ Իհարկե բոլորի համար հաջողությունը դա Նիկոլ Փաշինյանի հերացումն, այսինքն քաղաքացիների, ովքեր որ մասնակցություն են ունեցել եւ նրանք պատկերացրել են, որ 5 օրից կամ 10 օրից կարող է գնա, բայց մենք 2018 թվականին տեսել ենք իշխանազավթում, այդ իշխանազավթ ռեժիմին հնարավոր չի 10 օրում կամ 20 օրում հերացնել իշխանությունից։ Դա քաղաքական process է, որը որ մինչեւ այսօր փուլ առ փուլ, ուրեմն ինքը զարգանում է։ Այդուհանդերձ համաձայնեք, որ վրանների հանելու թեման միանշանակ չընդունվեց, հա, բոլորի կողմից։ Մարդկանց, այսպես ասած, բացատրելու դեր կարիք կա, թե սա պարզապես առիթ էր նաև սևացնելու եւ քարեր նետելու դիմադրություն շարժման ուղղությամբ։ Ինչպես սա հասկանալ, որովհետեւ մենք հաղբանդարկյալներ ենք, Իգոր Խաչատրովն ասում էր, ով զադնի դնի Նիկոլը։ Հիմա Նիկոլն էլ բացահայտվեցին նաև շարժման շարքերում։ Ես նոր նշեցի, որ վրանները ինքնանպատակ չէր։ Վրանները դա պայքարի միջոց էր, ոնց որ եւ փողոց փակելը, ոնց որ եւ մնացած այլ խաղաղան հնազանդությունների ակցիաները, որոնք որ մենք իրականացրել ենք, վրանները նույն ձև միջոց էր պայքարի, որը որ այս փուլում մենք որոշել ենք որոշակի փոփոխություններ կատարել։ Դա յետքալ չի, դա նահանջ չի։ Ես ուզում եմ նշել, որ մենք, այսինքն հանրապետական կուսակցության մասին կխոսեմ, հանրապետական կուսակցությունը Հայաստանի Հանրապետության անկախության ճանաչման մեջ ունի իր ուրույն դերը եւ հանրապետականները իրենց կյանքը չխնայելով քայլեր են ձեռնարկել եւ երբեք չեն լքել քաղաքական խրամատը, եւ մենք մեր նախագահի գլխավորությամբ կարողացել ենք երկար տարիներ պահել եւ ապահովել, ուրեմն, խաղաղություն եւ անվտանգություն մեր երկրի համար, եւ հանրապետականը այնտեղ է, որտեղ որ կա պայքար հանուն Հայաստանի Հանրապետության, այնտեղ է, որտեղ որ կա պայքար հանուն երկու հայկական հանրապետությունների։ Մենք յետքայլ չենք դիտարկում այսօր այս վրանների թեման, մենք քայլել ենք եւ քայլում ենք դեպի մեր հաղթանակ։ Այսինքն ժողովրդին ընդհանրապես պետք է
բացատրել, որ կա քաղաքական process, որի ընթացքը հանգամանքները կարող են փոփոխվել, այսինքն դու կգնաս 2 քայլ առաջ, թե 3 քայլ առաջ, դա արդեն այդ իրավիճակն է քեզ թելադրում, այսինքն այսօր մենք վրանները որ հանել ենք, պետք է հասկանանք ինչ ենք մենք դերոնով կորցրել, ինչ ենք մենք դերոնով շահել։ Մենք նոր ուրեմն ռազմավարություն ենք մշակել եւ այդ ռազմավարությամբ ենք հիմա առաջնորդվում։ Վրանները որպես այդպիսին դրված էր այնտեղ, որպես ընդվզման, որպես ուրեմն անհնազանդության երևույթ, բայց մենք այս 40 օրվա մեջ կարողացանք բացատրել թե մեր քաղաքացիներին, թե իշխանությանը, որ մենք գնում ենք այնտեղ, նստում ենք որտեղ որ մենք ուզում ենք, մենք գնում ենք այն փողոց, որտեղ որ մենք ուզում ենք գնանք, մենք գնում ենք այն շենքի դիմաց, որտեղ որ մենք ուզում ենք, որտեղ մեր երկրում մեր առաջ չկան փակ դռներ, փակ ճանապարհներ։ Այսինքն Ֆրանսիայի հրապարակը որպես այդպիսին, եթե մենք դիտարկում ենք որպես միտինգի անցկացման վայր կամ հավաքատեղի, այսօր ոչ մի բան չի փոխվել։ Եթե ես այսօր մտածում եմ, որ ես պետքա ժամը 7:00-ից գնամ միտինգի տեղը, որը որ այսօրվա դրությամբ ուրեմն կոմիտասի եկեղեցու հարևանությամբ մեր Քայլերտ ուրեմն ժամը եւ վայրը այնտեղ է, այդ վայրը կարող է լինել Ֆրանսիայի հրապարակը, կարող է լինել Հանրապետության հրապարակը, այսինքն կապ խնդիրը ինչու՞ է կայանում։ Մտավախություն չունեք, որ նույն այսօրվա երթին վաղվա հարավակին կարող են ավելի քիչ մարդիկ հավաքվել, մտածելով որ այնուհանդերձ մենք փողոցում պարզապես յոլա ենք տանում այս պայքարը, մինչև կհասունանա Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահը։ Կանխատեսումներ չանեմ այսօրվա հետ կապված, մի քանի ժամ մնացել է, կտեսնենք, բայց ամեն դեպքում ես կարող եմ ասել այն, ինչ որ ես եմ տեսել։ Ես տեսել եմ մանուկ երեխաներ, ովքեր որ ուրեմն մեր հետ միասին պայքարում են, ես տեսել եմ տարեց մարդիկ, ովքեր որ օրեր շարունակ տուն չեն գնացել, եւ այս պայքարը եւ այս շարժումը իրականում հաջողության հասնելու է միանշանակ, եւ միայն այն զարթոնքը եւ այն համախմբվածությունը, որը որ ձևավորվել է, դա արդեն հաղթանակ այսօր։ Մնացած քաղաքական քայլերը, որոնք որ պետք է իրականացվեն, ես վստահ եմ, որ շարժման ղեկավարները կկարողանան ճիշտ որոշումներ կայացնել եւ ճիշտ հունով տանել շարժումը։ Այդ վրանի թեման այդպես ցավոտ տանելը ես ճիշտ չեմ համարում, որովհետեւ ես նորից եմ նշում, որ վրանը ուղղակի միջոց էր նպատակին հասնելու, վրանը նպատակ չէր։ Մենք կարող ենք որոշենք, որ վաղը չէ մյուս օրը ինչ որ այլ վայրում ենք վրան դնելու, ինչ որ այլ վայրում այլ ակցիա ենք անելու, այսինքն նույն բանն է, թե մենք 5 օր փողոց որոշում ենք, որ չենք փակում, իրազեկման այլ միջոցներ ենք ընտրում, պետք է մարդիկ ասեն, որ դուք էլ փողոց չեք փակում, ես 5 օրա, ուրեմն վերջ, էլ չեք պայքարում, այդ տենց չի։ Պարոն Դանելյան, իսկ հավատում եք բոլոր քաղաքական ուժերի անկեղծության մեջ, հա, ովքեր այսօր հրապարակում են դիմադրության շարժման մեջ են, դուք ներկայացնում եք մի քաղաքական ուժ, ով 2018 թվականին ընդամենը 55 պատգամավորով որով էին, հա, դեմ Նիկոլ Փաշինյանին, եւ 4 տարվա մեջ ոչինչ չփոխվեց, իրենք շարունակեցին իրենց պայքարը եւ դեմ լինելով։ Ինչ կասեք մյուս քաղաքական ուժերի մասին, արդյոք նրանք եւս անկեղծ են, ովքեր ոչ վաղանցյալում սատարում էին Նիկոլ Փաշինյանին, հրապարակում հայտնվեցին նույնիսկ մարդիկ, ովքեր Նիկոլ Փաշինյանի պետական ապարատի մաս էին կազմում, որ տեսնում են նավակը խորտակումը, շտապեցին հրապարակը։ Արդյոք բոլորը անկեղծ են այս պայքարում։ Ես այլ քաղաքական ուժերի մասին, ովքեր որ հրապարակում են կամ ովքեր ազնիվ են կամ ազնիվ չեն, չեմ կարծիք հայտնի, կարող եմ հայտնել կարծիք եւ պնդում այն քաղաքական ուժի մասին, որի ներկայացուցիչը որ ես եմ, հանրապետական կուսակցությունը, ես նորից նշեցի, որ Հայաստանի նորանկախ պատմության մեջ ունի իր ուրույնդերը որպես Հայաստանի անկախության ճանաչում, ուրեմն Քայլեր ձեռնարկած քաղաքական ուժ, հանրապետականը թե առաջի Ղարաբաղյան պատերազմի, թե քառորյա պատերազմի մեջ լուրջ ներդրում ունի, քառորյա պատերազմը մենք հաղթել ենք Սերժ Սարգսյանի գլխավորությամբ։ Ես կասեմ մեր քաղաքական թիմի մասին, այսինքն մարդկանց, ովքեր որ նորից կնշեմ, որ չեն լքել քաղաքական խնամատը, չեն լքել այն թիմը, որի մեջ որ նրանք եղել են, մենք ընտանիք ենք,
մենք ընտանիքի նման ենք վերաբերվում, միաս իրար եւ մենք ուրեմն գնում ենք դեպի մեր ընտրած ճանապարհի վերջը, այսինքն անկախ Հայաստան, անկախ Արցախ, ես տեսնում եմ այդ հնարավորությունը, բայց առանց Նիկոլ Փաշինյանի։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ գալիս են, թե գալիս են ինչ նպատակով են գալի, շահի համար են գալի, թե հայրենի սիրության, այդ արդեն պետք է իրանցից հարցնեք, ես չեմ կարող ասել, ով ինչի համար է գալի։ Գաղափարը ամեն դեպքում այնտեղ հավաքվելը մի գաղափար ունի Հայաստանի Հանրապետության եւ Արցախի անվտանգությունը եւ Նիկոլ Փաշինյանի հերացումը։ Երբ կլինի դա, հա, վերջը երբ եք տեսնում, օգոստոսի 2-ին, երբ անվստահություն կհայտնվի երևի թե Նիկոլ Փաշինյանին եւ կներկայացվի վարչապետի թեկնածում, թե հնարավոր է ավելի շուտ մոտեցնել դա այս մեկ ամսյա պայքարի ընթացքում։ Ես կարող եմ ասել հստակ, Նիկոլ Փաշինյանը կհեռանա այն ժամանակ, երբ որ իրավիճակը կլինի անվերահսկելի իր համար։ Այսինքն, երբ որ այսօր կան մարդիկ, ովքեր որ բողոքում են նրանից, որ մենք վրան ենք հանել, որ մենք փողոցները կարողա լավ չենք փակում, որ մենք կարողա ինչ որ ակցիաներ ավելի ճիշտ կարայինք անենք, այդ մարդիկ կարող են այսօր, իրանք ունեն հրաշալի հնարավորություն գնալ իրանց համար պայքար սկսել, իրանց համար քայլեր ձեռնարկել այնպես, ոնց որ իրանք պատկերացնում են։ Թե իրենք հակադարձում են, ասում են, մենք ձեր ռեսուրսներն ու հնարավորությունները չունենք, հա, ձեր քաղաքական կապիտալը չունենք, որ կարողանանք, այսինքն նրանք չունեն քաղաքական կապիտալ, չունեն ռեսուրս, բայց իրանք բոլորից լավ են պատկերացնում այդ մի ստվար զանգվածի մասին ախոսքի երկը, որ նրանք մեղադրում են միայն։ Այսինքն նրանք չեն ասում, որ դուք օրեր շարունակ տուն չեք գնացել, որ ձեզ ռեժիմով բռնության է ենթարկել, ոստիկանությունը բիրտուշ կիրառելով ձեր վրա։ Իրանք չեն ասում, որ մենք օր ու գիշեր պայքարում ենք հանուն նաև իրանց երեխաների ապագայի, իրանք ասում են միայն այն, որ վրանները հանեցիք կամ ինչ-որ բացթողումներ կա։ Ես ուզում եմ նշեմ, որ ընդհանուր համախմբվածությունը անհրաժեշտ։ Այսինքն եթե մարդը իր համար բացկաթոռին տանը նստած ա ու ասում ա, որ լավ չի իրավիճակը, այլ լավ չի է լինել ուրեմն։ Եթե պետք է այն մարդիկ, ովքեր որ այսօր ով իր վրա չի զգում տան ֆինանսական տեսական կոլապսը, կամ ով իր վրա չի զգում անվտանգության մեր խնդիրները, որը որ մենք ստացել ենք 2018 թվականի ապրիլի 23-ից ի վեր, մենք ունենք ապրանքներ, որոնք որ մի քանի 100%-ով թանկացել են։ Մենք ունենք այսօր խայտառակ իրավիճակ, թե միջազգային ասպարեզում, թե ներքաղաքական իրավիճակում։ Ֆինանսատնտեսական կոլապսը բոլոր, ուրեմն հնարավոր տեղերին կապել է։ Մարդիկ իրանք իրանց վրա պետք է ազգան, այսինքն միայն բողոքելով եւ միայն քննադատելով չի։ Պետք է հասկանալ ոչ թե շարժումը ինչ արե, այլ պետք է դու ինքդ քո մեջ նստես, հասկանաս, թե դու ինչ ես անում։ Այսինքն դու ինչ ունես, ինչ քայլ ես ձեռնարկել, որպեսզի այդ շարժումը ինչ որ մի բանի հասնի։ Եթե դու գնացել ես 45 օր այնտեղ ամեն օր նստել ես, ամեն ինչ արել ես, ուրեմն դու պետք է հասկանաս, որ դու եւս 45 օր պետք է պարտավոր ես նստես եւ պայքարես, եթե պետք լինի 5 ամիս պետք է պայքարես, եթե պետք լինի ընդհանրապես հավերժ պետք է պայքարես հանուն քո ուրեմն երկրի։ Եթե դու ուզում ես, որ 10 օր ուրիշ մարդիկ պայքարեն, դու ունենաս իշխանապողություն, որտեղ դու ուղղակի Նիկոլի Փաշինյանի դեմ ես, այդ ձև չի լինում։ Այսինքն իրանք որ ինչ որ բան են ասում ընդդիմադիր ուժերին, այսօր դիմադրության շարժման ներկայացուցիչներին, իրանք պետք է հասկանան, բայց իրանք իրենց երկրի համար ինչ են անում։ Պարոն Դանելյան, իսկ ինչու այդպես էլ չհաջողվեց երիտասարդության, այսպես ասած, լայն զանգվածների, հա, արտնացնել։ Անգամ եղավ առանձին հավաք երիտասարդության նվիրված, բայց չտեսանք, օրինակ, ուսանողական խորհրդների ներգրավվածություն, ապակաղաքական նկատի ունեմ, այլ կազմակերպությունների, չէ՞ որ ընդամենը 50 դրամի համար կամ էլեկտրոէներգիայի մի քանի դրամի համար ամբողջ երիտասարդությունը ոտքի էր կանգնել։ Ինչ է կապը։ Նայեք, ես կարծում եմ, որ իրականում մեր ակցիաները նաև մի ուղղությունը մեր ակցիաները եղել են իրազեկումը համասարանների, այսինքն հատուկ երիտասարդների շրջանակներում եղել է իրազեկում, մենք շփվել ենք երիտասարդների հետ, բացատրել ենք ինչ իրավիճակ է այսօր, բացատրել ենք, որ մենք այսօր
կանգնած ենք այնպիսի անդունդի եզրին, որ վաղը հնարավոր է, որ մենք ընդհանրապես պետականությունից զրկվենք եւ Արցախ որպես այդպիսին էլ գոյություն չունենա։ Իսկ այսօր Նիկոլ Փաշինյանը չի հերքում այդ փաստը, որ հնարավոր է համարում Արցախը Ադրբեջանի կազմում։ Այ այն մարդիկ, ովքեր որ չեն մասնակցել, գալիս են իմ ասացին, որ ինչու չեք մասնակցում։ Այսինքն, եթե դուք սկզբից մի ժամանակ ասում էին, որ լիդերներ կան, ով որ մեզ ձեր չի տալի։ Ասացին շատ լավ, շատ դիմադրության շարժման ներկայացուցիչները, ասացին, որ մենք մի հոգի վարչապետի տեխնացու չենք վերում առաջադրենք այսօր։ Այսինքն, նենց չի, որ մենք ասում ենք, այսինչ մարդը, մեր վարչապետի տեխնացուն այսօր, դուք եկեք իրան ընտրեք։ Մենք բացատրեցինք մարդկանց, որ սա աթոռակռիվ չի, սա պաշտոնի պայքար չի, ոչ ընտրություն կա, ոչ մի ինչ-որ բան կա, որ մարդիկ մտածեն, որ մենք ինչ-որ ուրեմն շահի համար ենք անում։ Մեր շահը պետական է, մենք պետականը մեծ ենք, մենք ուզում ենք մեր երկիրը լինի անվտանգ, մենք պայքարում ենք հանուն այդ մեր արժեքների։ Այսինքն, մարդիկ, ովքեր որ տեսնում են, որ այսօր ցույց կա, իրանք այսօր այդ ցույցին չեն գալի, իրանք նպաստում են, որպեսզի Նիկոլ Փաշինյանի դիրքերը ամրանա։ Ով որ չի մասնակցում այսօր մեր ուրեմն այն քայլերին, որոնք որ միտված են Հայաստանի Հանրապետության պաշտպանությանը, Արցախի պաշտպանությանը, քայլեր թերքահպատակների դեմ, այդ մարդիկ իրավունք չունեն խոսալ նրանից, թե մենք ինչ ենք անում սխալ, ինչ ենք անում ճիշտ։ Այս դեպքում էլ նորից չի ստացվում, որ մենք բաժանում ենք, հա, հիմա էլ լաոների ու չալոների։ Ես չեմ բաժանում, ես ասում եմ, իրենք իրավունք չունեն մեզ մեղադրեն։ Ես իրանք չեմ ասում, որ իրանք լավն են կամ վատն են։ Ես ասում եմ, որ այդ մարդիկ իրավունք չունեն մեզ մեղադրեն մեր քայլերի մեջ, ովքեր որ չեն մասնակցում այդ քայլերին։ Իրավունք ունի մեղադրի մարդ, ով որ գալիս է, տեսնում է, որ դու ինչ-որ մի բան սխալ ես անում, գալիս է քեզ ասում է, Հրանտ ջան, ես կարծում եմ, քանի որ ես էլ եմ մասնակից, դու ինչ-որ մի բան սխալ ես անում։ Բայց եթե մարդը քեզ հերոստացույցով նայում է ու մատը թափ տալի քո, որ ասում է, որ դու սխալ ես անում կամ ճիշտ ես անում կամ դու սև ես կամ սպիտակ ես, այդ մարդը ինչ իրավունք չունի քեզ մեղադրի ինչ-որ բանով, որովհետև դու պայքարում ես քո երկրի համար, ինքը չի պայքարում, ինքը քեզ մեղադրում է։ Պարոն Դանելյան, առաջնորդների հարցում, հա, շարժման բավական լայն, այսպես ասած, քննարկման առիթ դարձավ Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի այն խոսքը, որ այս շարժման առաջնորդը Իշխան Սաղաթելյանն է։ Ոմանք նույնիսկ եզրական հանգման են եկել, որ հումորի, այսպես ասած, առումով է նասա նկատի ունի։ Դուք ինչպես եք ընկալել պարոն Սարգսյանի ասածը և իրապես համարում եք, որ այս շարժման առաջնորդը Իշխան Սաղաթելյանն է։ Նախագահն հստակ նշեց, և ես չեմ կարծում, և նախագահն այնպիսի բան չի ասել, որ նման հումորի։ Նախագահից հարցրեցին, ինչ կարծիք ունեք շարժման վերաբերյալ, նա ասաց, որ հետագա քայլերի մասին կհայտարարի շարժման առաջնորդ Իշխան Սաղաթելյանը։ Բազմիցս Իշխան Սաղաթելյանը նաև նշել է, որ ինքը պատասխանատու է քայլերի համար, այն քայլերը, որոնք որ իրականացնում է շարժումը, եւ մարդկանց մեջ ընդհանրապես ինքը այս 45 օրվա ընթացքում ընկալվել է որպես մարդ, ով տանում է առաջ այդ շարժումը։ Դա լրիվ նորմալ է, այսինքն ոչ մի խնդիր ես դրա մեջ չեմ տեսնում, մենք այդ ձև նայելով եւ այդ ձև հասկանալով դուրս են գալի պայքարը, որովհետեւ իրականում այդ պայքարի մասնակիցների համար երկրորդական կամ երրորդական է շարժման առաջնորդը։ Առաջնային է շարժման գաղափարը։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը ժամանակին ասում էր, ես թիվ 1 պատասխանատուն եմ, բայց թիվ 1 մեղավորը չեմ։ Հիմա եթե այս շարժումը, այսպես ասած, արդյունք չունենա, մեղավորը բոլորս էին կլինելու, ովքեր Հանրապետության հրապարակում էին, թե Իշխան Սաղաթելյանը։ Եթե այս շարժումը հաջողություն չունենա, մենք կարող ունենանք պետականության կորուստ։ Այսինքն շատ ավելի սարսափելի հետևանքներ են ունենալու, քան ինչ-որ մեկին մեղավոր ճանաչելը։ Այսինքն, եթե մարդը դուրս է եկել փողոց եւ փորձում է հնարավորինս ամեն ինչ անել, որպեսզի մենք մեր երկիրը չհայտնվի այդ աղետալի իրավիճակում, որոնք որ Նիկոլ Փաշինյանը մեզ տանում է, ես չեմ կարծում, որ պատմությունը կարող է մեղադրի այն մարդուն, ով որ փորձել է պայքարի կամ քայլերա ձեռնարկել,
որպեսի պայքարի այդ ամեն ինչի դեմ։ Բայց միևնույն ժամանակ ես ուզում եմ նշել, որ մոտենալ մեր քայլերին այն կողմից, որ մենք պետք է գնանք դեպի զախողում, ես ճիշտ չեմ համարում, որովհետև ես միանշանակ համարում եմ, որ մենք հաջողելու ենք։ Խնդիրը ժամանակահատվածն, այսինքն եթե այլ բանա, որ դու ուզում ես հաջողես 10 օրում, այլ բանա, որ դու ընդհանրապես ուզում ես հաղթես։ Այսինքն եթե դու պատերազմի ես մասնակցում, եթե դու ինչ-որ մի դրվակ, ինչ-որ մի յետքայլ ես անում, դու կարող ես մի քայլ յետ, երկու քայլ առաջ։ Ժամանակաշրջանը որքանով է նպաստավոր, օրինակ քաղաքագետներն ասում են, որ ամառային այս շրջանում լուրջ շարժման արդյունքներ գրանցել հնարավոր չէ, որովհետև մարդկանց մոտ արցակուրթային շրջան է, շատերը արդեն իրենց արցակուրթն են պլանավորում եւ ոչ թե շոքին, տապին, փողոցում պայքարում, ասեմ։ Ընդհանրապես ես ոնց եմ կարծում, այն մարդկանց մոտ, ում մոտ որ կա հիմնական քննադատություններ շարժման վերաբերյալ, այդ մարդկանց մեծամասնություն ամեն դեպքում այդ շարժման էներգիան չի զգացել։ Այսինքն, երբ որ դու անում ես քայլեր 0-ից, երբ որ դու լինում ես փողոցում 10 հոգի, հետո տեսնում ես, որ գալիս են եւս 10 հոգի, հետո տեսնում ես, որ գալիս են եւս 5000 հոգի, հետո նորից 5000 հոգի մարդ ավելանում, ես դու հասկանում ես, որ դու ճիշտ ուղությամբ ես գնում։ Այսինքն, երբ որ մենք անում ենք քայլերթեր, իրազեկման քայլերթեր, սկզ առաջին օրը անում էինք օրինակ 100 հոգով, երկրորդ օրը անում էինք արդեն 200 հոգով, երրորդ օրը քայլերթից հետո մեզ միանում էին 1000 հոգի մարդ։ Այդ մեր իրազեկման ակցիաները շատ արդյունավետ է եղել։ Այն մարդիկ, ովքեր որ մտածում են, որ մենք փողոցում ինչ որ մի բան ճիշտ չեն կարել, միանշանակ մենք մարդ ենք եւ հնարավորություն ունի յուրաքանչյուր մարդ սխալվելու, բայց իրազեկման այն քայլերը, որոնք որ մենք իրականացնել ենք, իրանք միանշանակ արդյունավետ են եղել, որովհետև մենք մարդկանց բացատրել ենք եւ մարդկանց հետ խոսացել ենք, մանրամասնորեն բացատրել ենք, որ իրավիճակը ծայրահեղ ծանր է։ Անդանելյան, երբ հասավ պիկին, հա, փողոցի պայքարը մայիսի 30-ին, հունիսի 3-ին տեղի ունեցած իրադարձությունից հետո, դրանից հետո մարում եղավ, հա, կոնե 2 օր, մի քիչ ավելի հանգստային իրավիճակ եւ այլն եւ այլն։ Շատերն այդ դրանում են մեղադրում, ասում են, ինչու, երբ այսպես ասած բուրըն իրավիճակը զարգացել էր, դրա վրա նորից այսպես ասած աղանել, վերքի վրա աղանելու փոխարեն դուք ավելի նորից հանդարտեցրեցիք պայքարը։ Պետք է հասկանալ, նախ մարդիկ տարբեր կարծիքներ ունեն եւ ինչ են ակնկալում։ Այսինքն, երբ որ լինում է բախումներ, մենք ի սկզբանե ինչ ենք ասել։ Մենք ասել ենք, որ մենք խաղա անհրաժանդությունների ակցիաներ ենք իրականացնում։ Մենք ասել ենք, որ մենք չենք տարբերում սևեր եւ սպիտակներ։ Մենք ասել ենք, որ մենք չէ, անգամ Նիկոլ Փաշինյանին ընտրությունների ժամանակ ձեն տված մարդը իմ համար Հայաստանի Հանրապետության քաղաքացի է եւ ես նրանց չեմ տարբերում եւ չեմ սորտավորում։ Այսինքն, Հայաստանի Հանրապետության քաղաքացին եւ հայը իմ համար մնում է հայ։ Թե ինքը ինչ քաղաքական հայացք ունի, այդ արդեն իր սեփական գործնա, ինքը ունի ազատ ընտրության իրավունք, ինքն է ընտրում։ Մենք ասել ենք, որ այս խնդիրը ընտրություններ չի, այս մենք կանգնած ենք ազգային, ուրեմն ոչնչացման եզրին։ Մենք գնում ենք այնպիսի զիջումների, այնպիսի քայլերի, որոնք որ մեր պետականությունը սպառնում են ոչնչացման։ Այսինքն, մենք կարող ենք պետականություն էլ չունենանք, մարդիկ, ովքեր որ մասնակցում են, գիտակցում են, որ իրանք գալիս են ոչ թե իմ կամ ձեր համար, այլ իրանք գալիս են հանուն իրանց հնարավորության, որ վաղը իրանք իրանց երեխաներին ուղարկեն մանկապարտեզ, իրանք այնտեղ չլսեն թուրքական լեզու։ Նիկոլ Փաշինյանը խաղաղության դարաշրջան բացելու իր ծրագրով երեք հայտարարեց, որ այդ խաղաղությունն էլ երաշխիքներ չունի, հա։ Ի վերջո ինչպես հասկանալ, հերթական անգամ խափեց ժողովրդին։ Եկեք հասկանանք իրավիճակը ոնց է դասավորված եղել ի սկզբանե։ 2018 թվականին, երբ որ իշխանազավթ ռեժիմը զավթեց իշխանությունը, նրանք սեր եւ խաղաղություն քարոզելով, իբրև սեր եւ խաղաղություն քարոզելով, մարդկանց խափեցին եւ զավթեցին իշխանությունը։ Նիկոլ Փաշինյանը ի սկզբանե ասեց, որ ես բանակցային գործընթացը սկսելու եմ իմ սեփական կետից։ Ես ցիտում եմ բառացի։ Նա ասեց, ես
շարունակելու են բանակցային գործընթացը, ոչ թե Սերժ Սարգսյանի բանակցային գործընթացի շարունակությունը շարունակելու եմ, այլ սկսելու եմ իմ սեփական կետից։ Նրա սեփական կետը բերեց պատերազմի, բերեց 5000 եւ ավել մեր առյուծ եղբայրների ուրեմն մահվան, բերեց անհայտ կորած մեր եղբայրների, ուրեմն որոնց թիվը որ մենք մինչև այսօր հստակ չգիտենք, եւ Նիկոլ Փաշինյանը շարունակում է այդ ուրեմն հրետորաբանությամբ գնալ առաջ։ Նիկոլ Փաշինյանի յուրաքանչյուր ասած սուտա, նա վստահություն չունի ոչ Հայաստանի ներսում, ոչ Հայաստանից դուրս, այսինքն ինքը կարող է հնարավորություն ունենա ինչ որ մի լավ բան անելու, օրինակ ինքը այդ լավ բանը չի անի, բայց փաստաթուղթ էր երեկ ներկայացնում 98 թվականի, որ Ռոբերտ Քոչարյանն էլ այսպես ասած դեմ չէր, որ Արցախը լինի Ադրբեջանի կազմում, սա էր հիմնական իր այսպես ասած ես շատ լավ հարց եք տալի, խնդրում եմ թույլ տվեք ես պատասխանեմ հենց սկզբից։ Ուրեմն այն մարդկանց ուզում եմ դիմել մեր քաղաքացիներին, ովքեր որ լսում են Նիկոլ Փաշինյանի եւ իր ուրեմն ֆեյքերի այդ տարածվող ինֆորմացիան, եւ հստակ եկեք հասկանանք, այսինքն Նիկոլ Փաշինյանը ասում է, որ 98 թվից 2018 թիվ մենք առաջարկել ենք Արցախը Ադրբեջանին, Ադրբեջանն է ասել, որ չէ, չեմ ուզում, իրանք այդ են ասում, այսինքն եթե մենք 2008 թվից 2018 թվականը երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի գլխավորությամբ մենք ունեցել ենք մի պատերազմ, ապրիլյան քարոռե պատերազմը, որը որ մենք հաղթել ենք, մենք ունեցել ենք մի բանակցային իրավիճակ, որում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը ասում էր, որ իրան փակ դռների ետևում ստիպում են ճանաչել Արցախի անկախությունը, այսինքն Նիկոլ Փաշինյանի թեզերը, Նիկոլ Փաշինյանի ստերը, որոնք որ նա այսօր խոսում է, դա աբսուրդ է, այսինքն դու տեսնում ես, չէ, դու ունեցել ես մի երկիր, որը որ ունեցել է լուրջ անվտանգություն, որը որ ունեցել է անառիկ սահմաններ, որը որ ունեցել է գործունեք եւ հզոր բանակ, այսօր դու տեսնում ես, որ այդ իրավիճակը չկա, Նիկոլ Փաշինյանը ինչքան է ասի, որ մածունը սև է, յուրաքանչյուր քաղաքացի մածունը տեսնելուց տեսնում որ մածունը սպիտակ է, սև չի, այսինքն Նիկոլ Փաշինյանի խոսքը թե բանակցային գործընթացի մասին, թե ընդհանրապես հարաբերությունների մասին իրականությունը համապատասխան չի։ Պարոն Դանելյան, այն քաղաքացին ու տարիքով, հա, բավականին քաղաքացին, ով Նիկոլ Փաշինյանին համարում է իր քերին, կարծում եք իր համար մածուն ամեն դեպքում սպիտակ է թե սև է, ելի միևնույնը իր այսպես ասած խոսքերը լավել մարդկանց մոտ ընկալելի է լինում, այսպես հասցնելու ենք բոլորին հերթով արտնացնել, բոլորի մեջ լաոս երմանել, մեր քայլերը միտված են նաև նրան, որ մենք կարողանանք թեկուս այն մարդկանց, ովքեր որ խապված են Նիկոլ Փաշինյանի կողմից, ոչ թե մենք չարանանք իրանց նկատմամբ, ոչ թե ասեն, որ դուք վատն եք, դուք Նիկոլական եք, այլ մենք իրանց բացատրենք, որ սիրելի քաղաքացիներ, քույրեր ու եղբայրներ, մեզ բոլորիս խապում են, ձեզ խապել են, դուք գնացել եք ընտրության, ընտրել եք Նիկոլ Փաշինյանին, այսօր այդ մարդը ձեր անունով, այսինքն իբրև թե դուք իրան տվել եք լիազորություն, ինքը ձեր անունից մեր հողերը ծախում է, տալիս է Թուրքին, ակնհայտ է դա, այսինքն պետք չի ինչ որ նոր հեծանիվ հորինել, պարզ է, ինքը ասում է ինձ ընտրել են, ես այդ մանդատը օգտագործում եմ, որպեսզի ստեղծեմ լավ հարաբերություններ Թուրքիայի հետ, ո՞նց է ստեղծում այդ լավ հարաբերությունները, շատ հանգիստ ասում է, շատ հեշտ, սա ինչ ասում են իրանք, ես այդ ամեն ինչը անում եմ, այսինքն Արցախը լինում Ադրբեջանի կազմում, բոլոր ճանապարհները բացվում են, այն ճանապարհները, որոնք որ ուզում է Թուրքիան եւ Ադրբեջանը, ուրեմն այդ ճանապարհային քարտեզը Նիկոլ Փաշինյանը էտ է, հիմա մեր քաղաքացիներին պետք է բացատրել եւ պետք է իրանք հասկանան, որ այդ մարդը բացահայտ ասում է, այսինքն մենք հիմա նոր բացահայտում չենք, իրանք բացահայտ ասում են, որ մենք Ադրբեջանին ենք տալու Արցախը, մենք գնալու ենք նոր զիջումների, եվ մենք չգիտենք այդ զիջումներին գնալով մենք ունենալու ենք ինչ որ արդյունք, թե չէ,
մի զանգված կա, որ լավ էլ ուրախանում է, հա, որ Արցախում այլևս զորակոչ չի լինելու եւ վերջին, այսպես ասած, զինվորներն են զորացրվում, ու լավ սրանից հետո զինվորները կծառայեն Հայաստանի Հանրապետությունում։ Ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում ընդհանրապես միշտ հայկը երբեք չի պարտվելու ոսող բելին։ Եվ մենք ունենալու ենք հաղթանակ, եւ մենք թույլ չենք տալու, որպեսզի մեր երկիրը թրքացնեն։ Մեզ հնարավոր չի կանգնեցնել, մենք երբեք չենք ընկրկելու եւ կանգ չենք առնելու մեր պայքարում, որ այն է պահպանել Հայաստանի Հանրապետության անկախությունը եւ պահպանել Արցախը։ Նիկոլ Փաշինյանը այսօր, այսինքն Նիկոլ Փաշինյանը պետք է մարդիկ հասկանան եւ հիշեն ինչերը արել։ Նա ձեր բարձրացրեց առաջինը եկեղեցու վրա։ Նա ձեր բարձրացրեց բանակի վրա։ Նա ձեր բարձրացրեց սպայական անձնակազմի վրա, ովքեր որ հարգանք ունեին ընդհանրապես լայն շրջանակներում։ Այդ մարդը ինչքան հնարավոր բան կար քանդել ու քանդելա, այսօր հասել է մի իրավիճակի, որ նա արդեն վերջի բանալիով ուզում է մեր երկրի դուրս փագի ու գնա։ Այն մարդիկ, ովքեր որ մեր երկիրը չեն սիրում, չեն համարում իրանցը, այդ մարդկանց հետ մենք խոսալու բան չունենք։ Մենք խոսալու բան ունենք այն մարդկանց հետ, ովքեր որ այս երկրի համար սրտացավություն ունեն։ Այսինքն մենք, ես որ գնացել եմ Ֆրանսիայի հրապարակում վրանում նստել եմ, ես հասկացել եմ, որ այս իմ տունն է, այսինքն կապ չունի, ես իմ բասկաթորին կնստեմ, թե կնստեմ Ֆրանսիայի հրապարակում, այդ համ այդ է իմ տունը, համ Սևանա լիճն է իմ տունը, համ Սյունիքն է իմ տունը, հասկանում եք, մեր համար մեր երկիրը մեր տունն է, կապ չունի մենք որտեղ ենք նստում, կապ ունի այն, որ մենք կարողանանք անառիկ պահել սահմանները։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ սուտ լուրեր են շրջանառում, որ իբրև թե ընդդիմությունը, եթե գա պատերազմը, եւ պետք է հասկանալ մի բան, որ ես մեր մասին խոսեմ, Հայաստանի Հանրապետական կուսակցությունը Սերժ Սարգսյանի գլխավորությամբ ապահովելա խաղաղություն, ապահովելա անառիկ սահմաններ եւ ապահովելա, որ մարդիկ ապրեն այն լավ զարգացող երկրում, որտեղ որ չկա պատերազմ։ Այսինքն մենք ունեցել ենք կառավարման ճիշտ մոդել, մենք ունեցել ենք լավ զինված հզոր բանակ, որի ուրեմն արդյունքում մենք ունեցել ենք մի պատերազմ քարոզիա, որը մենք կրել ենք, մենք հաղթել ենք այդ պատերազմը։ Էդրանից հետո Ադրբեջանը վազելով գնաց է խնդրե, որպեսի դադարեցնեն պատերազմը։ Պարոն Դանալյան, ով պիտի լինի վարչապետի թեկնածուն, որն ընդունելի լինի եւ այսպես ասած շարժման բոլոր կողմերի համար եւ նաեւ հանրության համար, հա, որովհետեւ միևնույնն է, այս հարցը ինչքան էլ հետաձգվի, մի օր հանգելու ենք դրան։ Ես կարծում եմ, որ այսօր վաղը խոսալ վարչապետի թեկնածուի մասին, այսօր պետք է խոսալ այսօրվա վարչապետի աթոռը զավթած մարդուն հերացնելու մասին, այսինքն մեր համար առաջնայինա իրանց հերացնելու պահը, իրանց հերացնելու գործընթացը արագացնելը, որովհետև իրանց ամեն ռոպեն իշխանության աթոռին մեր համար սպառնալիք է, իրանց ամեն ռոպեն նոր զիջումներ, իրանց ամեն ռոպեն մահը։ Մենք պետք է այսօր բոլոր ռեսուրսները կենտրոնացնենք, որպեսզի կարողանանք իրանց հեռացնել իշխանությունից, եւ թե երիտասարդությանը, թե մեր մնացած քաղաքացիները, ես ուզում եմ խնդրեմ եւ կոչ անեմ, որպեսզի իրանք չհիասթափվեն, իրանք իրանց մեջ ուժ գտնեն, որ կարողանան պայքարել։ Մենք իրավունք չունենք հիասթափվելու, այսինքն մենք ի՞նչ անենք, երկրի դուրը գնանք, փակենք, ուրիշտեղ գնանք ապրենք, որ հիասթափենք, ի՞նչ պետք է լինի։ Մենք պետք է չհիասթափվենք, պետք է ամեն օր պայքարենք, պետք է մեր մեջ կարողանանք հաղթահարել այն փոքր հիասթափությունները, որոնք որ կարող են լինել, եւ մենք գնանք առաջ, գնանք դեպի հաղթանակ։ Այսինքն եթե մենք, նորից եմ ասում, նեղանանք, մեր երկրից նեղանանք, գնանք, եթե մարդիկ կան, որ ավելի լավ ընդդիմություն կարան լինեն, ավելի լավ կարող են կազմակերպել, այդ մարդիկ վաղուց կգային, կկազմակերպեին, կգային, առաջարկեին, հետո կասեին առաջարկել ենք, չեն լսել մեզ։ Եթե այսօր Ֆրանսիայի հրապարակը ազատ է, այն քաղաքական ուժերը, ովքեր որ խոսում են, որ մենք ինչ-որ մի բան սխալ ենք արել, թող գնան իրանք ճիշտ անեն, ես գնամ վրան դնեմ այնտեղ, գնամ նստեմ, ասեմ Նիկոլի դեմ պայքարում են, մենք այնտեղ ենք, որտեղ որ պայքարում են հանուն Հայաստանի Հանրապետության, կապ չունի ով է պայքարում։
Եթե շահը հայկական է, Հայաստանի Հանրապետական կուսակցությունը կանգնած է յուրաքանչյուր մարդու կողքին, ով որ սպասարկում է հայկական պետական շահը, ով որ կանգնած է Արցախի եւ Հայաստանի կողքին։ Պարոն Անելյան, ինչ դրամատրություններ են Հանրապետական կուսակցության երիտասարդական կազմակերպությունում։ Դուք սկսեցիք ղեկավարել այս կառույցը այն ժամանակ, երբ Հանրապետականն այլևս ընդդիմադիր էր ու այսպես ասած ծանր բեռ ընկավ, հա, ձեր վրա։ Ափսոսում եք, թե այսպես ասած դրամատրությունները մարտական են։ Նախ իմ համար մեծ պատիվ է լինել Հանրապետական կուսակցության երիտասարդական կազմակերպության ղեկավար, ինձ համար մեծ պատիվ է ուրեմն ստանալ նման վստահություն նախագահի կողմից, որպեսզի ես ղեկավարեմ երիտասարդական կազմակերպությունը, որը որ Հայաստանի Հանրապետության ամենամեծ երիտասարդական կազմակերպությունն է, եւ ես եւ իմ ընկերները, մեր թիմը պայքարել ենք, պայքարում ենք եւ շարունակելու ենք մեր պայքարը անկախ ամեն ինչից։ Մենք տեսել ենք մեր նախագահի հաղթանակները, մենք տեսել ենք Վազգեն Սարգսյանի հաղթանակները, մենք այդ սերունդն ենք, մենք սերունդ ենք, որը որ հաղթանակների մեջ է մեծացել, մենք չենք գնալու դեպք, չենք կարող ձեռներս ցալածս նստել, ասել որ իրավիճակը ծանր է, ուրեմն պետք է գնալ տուն կամ պետք է արտագաղթել։ Մենք մնալու ենք այնքան ժամանակ, մինչև կազատագրենք մեր երկիրը։ Սա ազգային ազատագրական պայքար է, սա աթոռակռիվ չի, սա ազգային ազատագրական պայքարա, որը որ տարվում է քաղաքական միջոցներով, այսինքն քաղաքական քայլեր է իրականացվում։ Դրա համար մարդիկ պետք է կարողանան հասկանալ, որ սա քաղաքականություն է, եւ մենք կարող ենք քաղաքական քայլերով մարդկանց բացատրել, որ իրավիճակը այնպիսին է, որ պետք է համախմբել մի բռնուցք դարած Նիկոլ Փաշինյան հերրացնել իշխանությունից, մնացած թե հետո ով կդառնա վարչապետ, ինչ կլինի, ընտրություններ կլինեն, ժամանակավոր կառավարություն կձևավորվի, ընտրություններ կլինեն, ընտրություններին յուրաքանչյուր մարդ կընտրի այն տեխնացին, ով իր սրտովա։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես շնորհակալ եմ։